Այս երկուն էլ կմասնակցենք, կտեսնենք, ինչ ձև պետք է քողարկեն իրանց կերած բողկերը, ինչ պետք է հերթական անգամ դատախազը հելի ու, ասենք Սերժ Սարգսյանի բառապաշարով, նևնվա։ Բարև ազգիս պարձանքների, վրենք ելված էր, պատերազմի մասնակիցներին արժանապատիվ կյանք, ներքև ու խնդրեցին, որ ես է թուղթը ստեղ չվել է, ասեմ, որ իմանըք, որ չգիտեմ ինչի համար, օրենքով արգելված է, թե արգելված չէ, համինայն դեպս խնդրեցին, ասեցին պետ չէ թուղթը վերև տանել, ասեմ իմանաք էլի, որ պայքարում ենք հանուն ազատամարտիկների, հանուն բարեկեցիկ կյանքի։ Իսկ որ ձեզ ասել էինք աշխարհ տալու համար ձեզ դատա հասնում, ինչ պատճառ, ինչը պատճառ հանդիսացավ, որ այսպես ասած դատ չհասավ ձեր ամուսնուն ձեզ, կարող եք դրա բացատրությունը տալ։ Երևի հավատացին, որ իրոք չեն կարել կաշվել։ Այ, խնդրեմ ասացեք, ինչու ռազմական ոստիկանությունից երբ ձեզ բաց թողեցին, դրանից հետո այ չեք բողոքարկել այդ գործողությունների դեմ, որ ձեզ տարել են, այդքան երկար ժամանակ պահել են, այդպիսի վերաբերմունք է արժանացել, ձեզ ասել են, որ հանցագործություն եք կատարել, ինչու դրա վերաբերյալ չի այսինքն դուք գտնում եք, որ սոստ մենակ 5-6 ժամ ռազմական ոստիկանություն տանել և պահելը դա նորմալ երևույթ է։ Այսինքն ձեզ աշկանդում էր ձեր որդու հարցը, որ եթե բողոք էի, կարող է ձեր որդու հետ խնդիրներ առաջանալ։ Հարցեր չում եմ աշխարհի նախագահ։ Հագերի նախագահ, եթե պաշտպանական կողմը հանկարծ իրան թույլ է տալիս նույն հարցը երկրորդ անգամ կրկնել, դուք միանգամից դա հանեցիք։ Նույն հարցը դուք վկային, արդեն երևի 5-6 անգամ եք կրկնում եք, եթե պաշտպանական կողմի համար ակնհայտ է, որ այդ ամենը ազդում է մեկ նպատակով, վկայից դատարանի համար ցանկալի ցուցում կորզելու համար։ Ցանկալին է հասկանալ է բոլորի համար։ Այս մի հարցերը շատ լավ այո, ձայնագրում է։ Նույն հարցը չեմ կրկնել, ես ուղղակի հարցը ցանցեմ տարբեր Հայ պապիկյան, մի հատ գաղտնիք բաց հայտեք էլի, քանի կաշառք տվող կա Հայաստանում, որ գործ չեք հարուցել։ Ասենք սա մի հատ դեպքն է ձեր պրակտիկայում։ Մարդիկ կաշառք են առաջարկել, ինչու՞ չեք քրեական գործ հարուցել։ Դուք հիմա ես ձեզ հարց եմ ուղղում։ Իսկ դուք մամուլի հետ չեք շփվում, դուք կոծկում եք հանցագործությունը։ Ոչ, ոչ մի դեպք։ Ինչի՞ չեք բաքրական գործը։ Որովհետև կարիք չկա, հնուց դատաքննության մասնակցություն։ Այսինքն կարիք չկա կաշառք տվողի հանդեպ գործը։ Արտադիր բոլոր դեպքերով համապատասխան ձևով քրեական դատավարության հարտադրված ձևով ներվում է։ Ոչ, ոչ մի դեպքում չի ներվում։ Բա ո՞նց էս դեպքում ներվեց։ Ո՞ն ներվեց։ Ես ցուցմունք տվողների եթե տված լինեին կներ դիջելնեն։ Նախ առաջինը, որի որը չէր կարող մարդկանց աչքից վրիպել, այդ նաև իմ, որ իրենց որդու ու հանգամանքը, այսինքն որ նա զինծառայող է, այսինքն իշխանության լիազորությունների ներքո է գտնվում, շատ էր կաշկանդում նրանց, այսինքն դրանով շատ բան էր պայմանավորված, մասնարապես այն հանգամանքի վերաբերյալ, որ 5-6 ժամ պահել են, ամուսնու հետ ոչ մի որպես այդպիսի քնչական կամ դատավարական գործողություն չեն կատարել, ըստ էության նրանց մեղադրել են հանցագործության կատարման մեջ, այսինքն ապօրինի որոշ ժամանակով նրանք զրկված են եղել փաստացի ազատությունից եւ այս արդի ոչ մի քայլ չեն արել Սոսկեմբանի համար, որովհետեւ մտավախություն ունեին, որ ինչ որ քայլ ձեռնարկելու դեպքում դա կարող է խիստ բացասաբար անդրադառնալ իրենց որդու ճակատագրի վրա։ Սա առաջի ամենակարևոր խնդիրն էր, որով որ երևի թե պայմանավորված է ամբողջ քրեական գործը, այսինքն գտնում են մարդկանց այն թույլ տեղերը, փոցերի տեղերը եւ դրա վրա ազդելով մարդկանցից կարողանում են ստանալ իրենց համար ցանկալի ցուցմունքը։
Երկրորդ շատ կարևոր հանգամանքը, որի մասին ես նշեցի, որ ըստ էության ամուսինները հստակ ասացին, որ իրենց միակ նպատակը նա էր, որպեսզի փոխեն իրենց որդու զորամասը։ Եվ սա էր պայմանը միակ գնալու Վալոդ Զավետիսյանի հետ հանդիպելու, ինչպես իրանք նշեցին։ Եվ այս կարևոր հանգամանքի մասին քնչական մարմինը իմանալով հանդերձ այն ու ամենայնիվ ազդում է վկաների վրա, որպեսզի ցուցմունքի մեջ այդ կարևոր հանգամանքի մասին նշում չկատարվի։ Փոխարենը փորձում են վկայի երևակայությանը զորտալ և այնպես ներկայացնել, իբր Վալոդ Զավետիսյանը, խոսքը Ալբերտ Մաթոսյանի ցուցմունքին է վերաբերվում, որ իբր Վալոդ Զավետիսյանը արդեն իսկ մարդկանց հետ պայմանավորվածություններ է ձեռք բերել, աշխատանքներ է կատարել, որպեսզի համակարգչի վրա տեղափոխեն ծառայությունը անցկացնի այդ աշխատանքի վրա, որ մարդիկ սպասում են գումարի և այլն և այլն։ Այնինչ այդ մարդը ի սկզբանե ասում է, որ մենք չենք ուզեցել, որպեսզի նույն զորամասում մնա։ Այսինքն այս ամբողջի ստեղծագործության արդյունքը նաև, որպեսզի ինչ որ մի ձևի կարողանան ապացույց ձեռք բերել, որը գոնե ինչ որ ձևով կարող է հարդակության փորձի մասին վկայել։ Այսօր փաստորեն դատարանում ներկա ազատամարտիկները շատ վիրավորված էին, հա, որ ինչ որ մի շինցու գործ կարելու համար Վալոդ Ավետիսյանի նկատմամբ ամբողջ բանակն է խայտառակվում, հա, դատավորը մի քանի անգամ հարց է տալի, թե ինչու էիք ուզում, ասում անդա անտանելի վիճակ է, այսօր բանակի անվան հետ եք խաղում։ Այսօրվա դատավորության ընթացքում մի բան մեզ համար պարզ եղավ, ընդամենը հստակ պարզ եղավ, որ այս ընտանիքը ցանկացած գնով պատրաստ էր Մադաղիսից իր երեխային ազատագրելու։